Varı gəlirsə deməli cəzət işpəs miyəsə məyucu joğovurcan işpəs haskatsa es video yanıç video da səlilinəlu u joğovurcan naik et en video da sta minecraftun vo shader qtsumes chi ashxatum esa yezezi artən et im aramasi tsuis qtam yopes shader qtsem u how to koze samudvadam et ibo շատ էի մտա շեյդերը դա ելել, դրա պատճառով էլ հիասթափվել եք եթե ուզեցի շեյդերներով խաղալ։ Մտակ Minecraft։ Սպասում եմ բացի։ Սամեյտ ասենք Ռոբոբուր ջան։ Всё, նայք, մտնում ենք նաստրոյկա, որ դուք մտել եք, էտի շատ էր էտ, նաստրոյկա գրավիկը շեյդեր, խիչի բերում, էսի խիչի բերում, նյուպե ժողող ուջանելի, էտ էսի սիս կամասինենք, հա, էսի ոչի բերում, նայք, կատով ենք տալիս, կտասնում ենք պրայիս Վիկը Սիկր միացած, կտոսնեք շեյդեր ու նայք ձերը կաղղա այստեղը լին, դուք հետո կտոսնեք շեյդերի վրա, որ ինքը շեյդերի վրա լինի, իմը շեյդերի վրա է դրած, նայք հետո ինչ ուզում եք անվեք, ու ինակ ես մտնեմ Skype-ելով, որ Նայք ինձ սիլն է։ Սյո էս էր իմ ասելիքը, ժողովուրդ ջան, կհանդիպենք հաջորդ վիդյոների ժամանակ։